Շատ ցավոտ է Շուշիի ազատագրմանտարե դարձը նշել առանց Շուշի, բայց ունենք այն, ինչ ունենք։ Նախ հարց տանք ինքներս մեզ. Ինչու էլ չունենք Շուշի։ Շուշին կորցրեցինք բոլորս, բոլորս անխտիր։ Շուշին կորցրեցի ես, Շուշին կորցրեցիր դու, Շուշին կորցրեցին մնացած բոլորը։ Շուշին կորցրեցինք, որովհետև տարիներով հանդուրժեցինք բանակի ու պետության թալանը, չվռնդեցինք պետությունը թալանող ստորին, օղակի չինովնիկից մինչև բարձրաստիճան պաշտոնյային։ Հաճախ մեզ ձեռնտու դեպք Կում մաս կազմելով պետական աղետաբեր կոռուպցիային, չպահանջեցինք ՀԴՄ կտրոն, չգրանցեցինք աշխատողներին, դե իսկ հայկական արտադրանքի փոխարեն գերադասեցինք թուրքականը, շարքը մեծ է, չեմ մանրանա, Շուշին կորցրեցինք, որովհետև վախեցանք զոհվելուց, գերադասեցինք մեր կյանքը Շուշին ունենալու փոխարեն, որպեսզի փափուկաթորներից հիմա Շուշին հետ բերելու կոչեր անենք, Շուշին պահել ցանկացող իրականները հարյուրավորներով ավաղ զոհվեցին, գիտակցումով, որ ունենք Շուշի։ Ինչ է սպասվում Շուշին, շատ աղոտ է, շատ։ Սինհույսեր կլսեք, որ հեսա կգնանք Շուշին հետ կբերենք եւ այլ դատարկ խոստումներ։ Հավատացեք, Արցախի մնացյալ տարածքների հայանպաստ կարգավիճակին հասնելն ավելի հեշտ է, քան Շուշին հետ բերելը։ Հուսալ, երազել անշուշտ պետք է, բայց կարևոր է նաեւ այդ ճանապարհին հզորանալն ու իրականության զգացումը չկորցնելը։ Անկախ իր կարգավիճակից ու որ երկրի վերահսկողության տակ գտնվելուց, Շուշին ինձ համար եղել է ու կմնա հայկական։ Հավերժ Փարք մեր նահատակներին։ Գրառումն իր Facebook-ի էջում կատարել է Մովսես Հարությունյանը։ Սոնա Արշունեցին գրում է. Հայաստանը Ղարաբաղյան կլանից փրկելու, ազատելու միակ ճանապարհն այս ընտրություններին գիտակցաբար բոլորին պատմության աղբանոցը նետելն է։ Հայկ Թորոյանը գրել է. Մայիսի 9-ին ինքնախոստովանած ոմն ալբանացի, ով մինչ օրս չի տիրապետում հայոց լեզվին, այսօր իր էջում գրառում է կատարել, որ կհանդիպենք վաղը եւ այսպես փորձում է հանրահավաք կազմակերպել այն նույն ազատության հրապարակում, որտեղ 2008 թվականի մարտի 1-ին հազարավոր քաղաքացիներ բռնության ենթարկվեցին պետության բռնազավթիչների կողմից, ու նույն օրը երկրի ներսում Թուրքի պատվերով կրակ բացվեց հայ քաղաքացիների ուղղությամբ, ինչի արդյունքում զոհվեցին առնվազն 10 հայ քաղաքացիներ։ 2008 թվականի մարտի 1-ի թուրքական պատվերով հայերին գնդակահարողների առնչությամբ հարուցված քրեական գործերով շուրջ 85 հատորանոց նյութեր են պատրաստված, ըստ օգարկող կողմերի, որոնց թիվը 800-ից ավելին է, եւ ըստ տրամաբանության հենց առաջին մեղադրյալը տվյալ ժամանակահատվածի բռնազավթիչ Ռոբերտ Քոչարյանն է, որը չարաշահելով իր լիազորությունները հրահանգել է բանակը ներքաշել իր աթոռը պահելու եւ թալանը պահպանելու համար, որը պետք է 308 եւ 309 հոդվածներով դատապարտվի։ Այժմ տվյալ մեղադրյալը, օգտվելով երկրի հետ պատերազմյան իրադարձություններից, փորձում է իր թալանած դրամներով հանրահավաքներ եւ քարոզարշավներ իրականացնել։ 2-3000 դրամա գլուխներ հավաքելով իր շուրջը ի ցույց դնել աշխարհին, որ երբ վաղը ջախջախիչ պարտությունից հետո դատարանը որոշի իր մեղավորությունը եւ դատապարտի նրան, ապա իր վնգստացող դրամա գլուխ փաստաբանները կվնգստան եւ իլուր աշխարհի կասեն, որ ինքնախոստովանած ալբանացի Ռոբերտ Քոչարյանը քաղ բանտարկյալ է եւ որ նա 2-3000 աջարակից ուներ։ Այժմ յուրաքանչյուր քաղաքացի, որը չի գիտակցի պահի լրջությունը եւ կգնա կկանգնի Թուրքի պատվիրատուի կողքը եւ այն նույն ազատության հրապարակում, որտեղ 2008 թվականին Թուրքի պատվերով արյուն է թափվել, ապա նման մարդը առնվազն ինձ համար հայ կոչվելու իրավունք չունի։ Առողջ եղեք եւ ՀԴՄ-ները չմոռանաք։ Ռոբերտ դոլժն սիդեթ ֆ տյուրմե ի տոչկա։ Մարտիրոսյան Հովանեսը իր Facebook-ի էջում գրել է. Հայր մերը չիմացողների շանթուլեքը մեզ ղազան չեցոցի ու դադիվանքի դասեր են ուզում տալ։ Մենք մշո առաքելոց ենք կորցրել, Վանի աղթա համար, Սիսի կաթողիկոսանիս, բայց մշեցին, վանեցին, կիլիկեցին, չի ճանկրել Հայաստանի երեսները, ցեղասպանության եւ թուրքական առաջխաղացման համար փոքրիկ Հայաստանին չի մեղադրել, դրսից մեզ վրա տղա չի կանչել։ Իհարկե այն ժամանակներում էլ են որոշակի խնդիրներ եղել, գաղթական, էրլական, վստահության պակաս Հայաստանի նկատմամբ, բայց այս աստիճանի լկտի պահվածք, անամոթ պահանջ կոտություն չի եղել, եկել այս հողի վրա աշխատել, քրտնել, մտածել Հայաստան են կառուցել, երևի չգիտենք մի ընտանիք, որ Բայազետից, Սասունից մշեցի նախնիներ չունենա, եկել մշեցու ու Էրզրումեցու թորան անհասկանալի կիսառուսերեն հայերենով խրատ են տալիս, հայություն են սովորեցնում։ Իա իրոք դաբրո պաժալովեց, յաման գիդա ոչ մշո Սուրբ Կարապետից էինք տեղյակ, ոչ էլ Ողականից ու Վահկաբերդից, էշից իջել Մերսեդեսի ղեկին են նստել, խելք ու խրատ են տալիս։ Արամ Սարգսյանը գրել է. Ինչքան պիտի ապրենք, որ հասկանանք, մենք չենք հասկանում, որ մենք պատ
պատժվել ենք հենց դրա համար, որ նյութապաշտ ենք դարձել, որ իրար մեջ ոչ թե մերձավոր, այլ թշնամի ենք տեսել, որ այսօր երեք նախագահ իրար մեջ իրար են ուտում, մենք ես չենք հասկացել, ու դրանով ուզում ենք հաղթել ու համարում ենք, որ մեղքը Նիկոլ Փաշինյանինն է, մենք ազգովի մեղավոր ենք, մենք իրար չենք հարգել, մենք չենք փորձել իրար լսել, մենք ամեն ինչ արել ենք սեփական շահի համար, սեփական երեխայի համար, մեր համար մերձավորը օտար է եղել, մենք Աստծուց հեռացել ենք, ծառայել ենք փողին, մեր ուշքն ու միտքը փողն է եղել, կենտրոնում տուն ունենալը, սրճարան ունենալը, շատ թանկ մեքենա ունենալը, այս է մեղավորը։ Փոխելու ենք մեր այս մտածելակերպը, ես կարծում եմ, որ կարող ենք փոխել, այս պատերազմը դաս է մեր համար, Աստծո պատիժը մեզ է, որ մենք հասկանանք, որ մենք իրար պետք է հարգենք, որ մենք գոնե հիմա այսքան կորուստներից հետո փորձենք իրար հետ միավորվել, այս խնդիրները լուծել, համարում ենք, որ պարտության ամբողջականությունը Նիկոլ Փաշինյանի մեջ է, ու Նիկոլ Փաշինյանն է մեղավոր միայն այս պարտության համար։ Այս մոտեցումը ես շատ պարզունակ եմ համարում, պատերազմում պարտվում են պետությունները, իրենց տնտեսական հզորությունից ելնելով։ Երբ 26 տարիների մեջ Ադրբեջանը խնդրում էր բոլորին, որ գան իրենց հանքերը շահագործեն, մենք քուր արաքս էինք մտնում, Բաքվում չայ էինք խմում, և հետո իրենք մի քանի անգամ ավելի հզոր դարձան, իրենց բանակը թե տեխնոլոգիապես, թե մարդկային թվով, թե մնացածով ավելի ուժեղ դարձավ, և այս դեպքում ասել ես լինեի պատերազմը չէր լինի, կամ ես լինեի պատերազմում կհաղթեինք, չկա այդպիսի բան, ով ուզում է լիներ, այս պարզունակ պրիմիտիվ տրամաբանության հետևանքը սա է, 80 միլիոնանոց Թուրքիա, 10 միլիոնանոց Ադրբեջան, Ռուսաստան, որը դրանց դեմ կռվել չի կարող ու այդ կռվի պարագայում մեզանից է զիջում, սպասարկելով նրանց շահերը, ու այս առումով մենք դեռ ներսում ենք, իրար ուտենք, այսօր մենք պետք է հետևություններ անենք։ Արփինե Փարսադյանն իր Facebook-ի էջում գրել է. «Ուզում է առաջարկություն անեք, ուզում է դաշինք կազմեք կամ չկազմեք, ուզում է իրար սիրեք կամ իրար ատեք, ինչ ուզում եք արեք, միևնույնն է, վերջին խոսքը ցարինն է լինելու. Առաջին նախագահը ուզում է ազգին համախմբել և երկիրը փրկել, բայց այդ ամենը չեմ հասկանում, ինչու է միայն ուզում նախկինների հետ անել, դե ինքը ասել է, նույնիսկ Սատանայի հետ գործ կբռնեմ, միայն թե երկրիս օգնեմ, դե Նիկոլ Փաշինյանին չի կարող ասոցացնել Սատանայի հետ, դրա համար միայն նրանց է խնդրում միանալ իրեն, որ կռեն ու փրկեն երկիրը. Հիմա մտածում եմ, բա չի մտածում, որ միևնույնն է, էլի ազգը բաժանված է լինելու երկու մասի, սևի ու սպիտակի, այն է նախկինների ու ներկաների, իմ կարծիքով հենց սա քանդեց մեր տունը, և դա էլի խանգարելու է երկիրը փրկելու գործում, չեմ հասկանում ինչ են ուզում դրանք, բայց վստահ եմ, որ նրանք երբեք Հայաստանի և հայ ժողովրդի մասին չեն մտածել և չեն մտածելու, այլապես մենք չենք ունենա այն, ինչ ունենք, այս ամենը հերթական խաղն է իրենց կողմից, շեղել ժողովրդին իրականությունից, հիմա պետք չի ներկայանալ ամենալավը և ամենաբարին հարգելի նախագահներ, որովհետև որքան հնարավոր է եղել եք, դուք քանդել եք երկիրը այնպես, որ այն կառուցելու համար երևի թե սերնդափոխություն է պետք, լուրջ և տքնաժան տարիների աշխատանքով արժե համակարգի փոփոխություն է պետք կատարել, նոր երկիրը փրկել ու երկրում քարը քարի վրա դնելով այն զրոյից կառուցել, հա իդեպ սև սպիտակի մասով, այսօր ինչպես տեսնում եմ, 3 տարի բարձր գորացող սևերը լավել երկրում հարցեր են լուծում, պետական կառավարման համակարգում իրենց խոսքը առաջ են տանում, իրենց թիմից ընկերներին պաշտոններ են նվիրում և այդպես շարունակ, այնպես չի, որ սևերին պատժել են ու իրենց օթերը փակել, նրանք իրենց ավելի լավ են զգում, քան սպիտակները, խեր լինի, միայն թե աշխատեն և ապրեն ոչ սևով, Հայաստանս դարձել է մեծ թատերաբեմ, իսկ գլխավոր դերակատարները իրենց ուժը ամբողջովին օգտագործում են, որպեսզի աշխարհում ճանաչվեն լավագույն դերասանները, երևի մտածում են ցարը պիտի պարգևատրի և ներկայացնի միջազգային բեմերում խաղալու, լավն ու բարին Հայաստանիս և իրական հայիս։